Սիրելի հայրենակիցներ, իմ խոսքը ավելի շատ ուղված է լինելու նրանց, ովքեր այստեղ չեն հրապարակում, չեն, որովհետև դուք անում եք այսօր այն, ինչ ուզում են, որ անեք, այն տղերքը, որը Նիկոլի պատճառով, Նիկոլի գործողությունների պատճառով զոհվեցին, անհետ կորան, դարձան աշմանդամ. Ես դիմում եմ նրանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով տանը նստած են հետևում մեր այս հավաքին։ Գիտեմ, ցուրտ է, դժվար է կանգնել դրսում, բայց միթե հեշտ է այն տղերքին, որոնք այսօր անտառներում են, ինչ վիճակներում, ովքեր զոհվել են և փարված են դեռ հողին, ու իրենց դեռ չեն գտել։ Նիկոլ, դու չես ամաչում, որ միջև հիմա նստած ես այդ աթոռին։ Եթե մի հոգի թալված է այդ հողին, ու դեռ չեն գտել, ու դու ես թիմ մեկ մեղավորը, դու ինչ ապագայից ես խոսում։ Դու վախկոտ, տեսակով վախկոտ, դու էլ գիտես, որ դու վախկոտ ես, դու վախկոտ լինելով, ինչպես ես քեզ թույլ տալիս ղեկավարել Սուրբ երկիր Հայաստանը։ Դու 2.5 տարում ավերեցիր մեր արածը, 32 տարվա մեր չարչարանքը։ Դու լավ տատ ունեիր, մի անգամ քո տանը նստած էինք, ասեց, տղա ջան, գեղամ ջան, մարդու գործն է միշտ մնում, ապրեք այնպես, որովհետև մենք մի օր գնալու ենք, մեր արած գործն է մնալու։ Նիկոլ, դու խիղճ չլսեցիր քո տատին, դու լավ տատ ունեիր, քո հայրը ասում էր վարչապետ չդառնաս, ինքը գիտեր դու ով ես, ինքը գիտեր դու ով ես, այդ ինչ ուժեր քեզ ստիպեցին գաս ու քանդես այդ երկիրը, դու խոսում ես ապագայից, դու ինչ իրավունք ունես խոսալու ապագայից, երբ որ ավետարանոց ես տվել, Շուշի ես տվել, Հադրութ ես տվել։ Նիկոլ, մարդ եղիր գոնե մի վարկյան, մի վարկյան քո կնոջ կաբլուկի տակից դուրս արի ու հրաժարական տուր, հերիք է արդեն, ամոթ է։ Աննա, ես քեզ էլ եմ ճանաչում, ճանաչում եմ նաև Նիկոլին, հանգիստ թող այդ տղան հանգիստ հրաժարական տա, թող գա նստի ոչ թե ժողովրդի դատի առաջ, այդ դատարանի առաջ, որովհետև այդ բառը հերիք է, դուք զզվացրիք ժողովուրդ ժողովուրդ ասելով, ինչ ժողովուրդ, ով է ժողովուրդը, ժողովուրդը անհատներն են, ազգն է, ժողովուրդը են տղերքն էին, որ հավատացին, որ գնալու եք Գետաշեն ու Շահումյան ազատագրեք, այնինչ այդ տղերքին տարակ թատերական ներկայացման, զոհեցիք, այսօր ես իմ վիշտը թողած, եկել կանգնել եմ այստեղ, որ քեզ մի անգամ էլ կոչ անեմ, մարդավարի հեռացիր, մարդավարի հեռացիր, հերիք է պղծես Եռաբլուրը, հերիք է պղծես Շուշին, հերիք է արդեն, հերիք է, ու չնայես դու, թե քանի մարդ է այստեղ հավաքված, չնայես, որովհետև ազգի 90%-ը չհաշվածքով է քախմբերի ղեկավարներին, մի բան են քեզնից խտրում, հեռացիր, դու հարամանելու տաղանդ ունես, չգիտեմ դատ քո տաղանդն էր, թե քո տերերի, որոնք քեզ բերեցին ես իշխանության, դու հարամեցիր նոր տարվա տոնը, դու հարամեցիր Շարլ Ազնավուրի հուղարկավարությունն ու թաղումը, դու հարամեցիր մեր բոլոր տոները, ես քեզ լավ եմ ճանաչում, ես գիտեմ, ժողովուրդ ինքը ձեզ մի անգամ չի խաբել, ինքը ազնիվ է եղել մի անգամ, երբ որ ասեց ես իզմեր չունեմ, ես իզմեր չունեմ, ինքը ոչինչ չունի, ոչ հայրենիք, ոչ ընտանիք, ինք իր համար կամ իր սրբություն, դա հիշեք, ես ձեզ ասում եմ, որտեղ ցավոք ես իրենից լավ եմ ճանաչում, իր համար գոյություն ունի մի արժեք, դա փողն է, ինքը միայն փող է սիրում, կուրորեն չհասկանալով այդ փողը ինչի համար է, ինքը միշտ դժգոհ էր իր հորից,
որտեղ կարծում էր իր հայրը իրեն վատ է պահել, չհասկանալով, որ 90-ականներին բոլորն էին վատ ապրում, բայց ինքը հատում էր իր հորը, ինքը հատեց ամբողջ ազգին եւ վրեժ խնդիր եղավ մեզանից, որտեղ մենք այնքան միամիտ էինք, այնքան միամիտ էինք, այնքան էինք կուրացել ազատություն ռադիոկայանից, որ անդադարում էին դուք վատ եք ապրում, վատ եք ապրում, վատ եք ապրում, որ մենք ատեցինք բոլորին եւ չհասկանալով ով է Նիկոլը, ես ընկնում էի երիտասարդների մեջ, ասում էի տղեր, աղջիկներ ջան, լավ հասկացանք, իշխանափոխություն եք ուզում, բայց դուք Նիկոլին, իր ընտանիքը չեք ճանաչում, ախ հետ ու ավեր են բերելու մեր երկրին, ասում էին գեղամ, դու սադրի չես, դու չես ուզում, որ լավ երկիր ունենանք, ես չեմ ուզում, որ իմ տղան, հիմա ես չգիտեմ որտեղ է, չգիտեմ որտեղ է, ես քիշերը չեմ քնում Նիկոլ, որովհետև դու տակակ դարձար եւ ավերեցիր հալապ, ավերեցիր ընտանիքներ, դու ո՞նց ես կարում խոսես այսօր, դու ո՞նց ես կարողանում այսօր խոսել ապագայից, Հայաստանի ապագան դա մի տարբերակ ունի, որտեղ դու նստես քո խցում, ծմա նստես ու լսես, այո, Միքայել Մինասյանը ճիշտ է, դու բոլոր տղերքի անունները անթատ պետք է լսես, այն տղերքի, որոնք այսօր երկնքից նայում են մեզ եւ ասում, հայրեր, մայրեր, մենք չկանք, բայց դուք էլ կաք այդ երկրի վրա, դուք միթե այնքան չկաք, որ այդ ստահակին հանդուրժում եք այդ պաշտոնում, ոստիկաններ, Վահիկ ոստիկանապետ, Իջևանցի, դու իրեն լավ ես ճանաչում, դու գիտես ինքովը, դու չես ամաչում, որ իրեն ես ծառայում, դու ախր իրեն իր վրա ծիծաղում էիր, դու հեգնում էիր Նիկոլի վրա, Իջևանը փոքր քաղաք է, բոլորս բոլորի ճանաչում ենք, ես գիտեմ դու ինչ էիր կարծում իր մասին, ինչ կարծիքի ես իր մասին, մի անգամ քայլ արա, ԱԱՑ-ի պետ, դուք ախր չեք հասկանում ինչ է եղել, դուք ինչ եք անում, ինչ ենք մենք բոլորս անում, ես դիմում եմ նրանց, ովքեր մտածում են, որ եթե պատերազմը իրենց տուն չի մտել, ուրեմն իրենք կարող են խոզի բուդ առնել, նստել, քեֆ անել, նոր տարի նշել, չի լինի այդպես, Որոտայն գյուղի այն տունը, որ այսօր թուրքը մտել է, Եվ Նիկոլը ասում է, այո, դա նրանց տունն է, դա բոլորիս տունն է, դա այդ մարդկանց տունը չէ, այսօր Իջևանում, Կիրանց գյուղում, Նոյեմբերյանում, Ոսկեպար գյուղում, գյուղացիները գիշերը չեն քնում, նրանք չեն վստահում Նիկոլին, նրանք գիշերը սահման են պահում, որ հանկարծ մի օր չգան դուռը ծեծեն ու ասեն, Նիկոլը ասել է, որ այստեղից գնաք, սահել է մերը, ըստ 2010 թվի, Նիկոլ չես համաչում, դու վերցրել ես ինչ-որ թղթեր, մարդկանց խափում ես, որ տեսեք, տեսեք 2010 թվին շուռնու խտվել են Ադրբեջանին, տղա ջան, այդ տղա դա գյուղի ուղակի հողերի օգտագործման սահմանակիցն է, այդպիսի թղթեր ունի նաև Իջևանի Կիրած գյուղը, Ոսկեպար գյուղը, հիմա ինչ գալու ես հանես մարդկանց տներից, ինչ ես ուզում դու անես, հաջորդ քայլը, ես ձեզ հիմա ասեմ հաջորդ քայլը, եթե դուք նստեք, շարունակեք տաքուկ տներում մնալ, հաջորդ քայլը գիտեք որն է անելու, մեկ էլ տեսնելու ենք հանկարծ, որ ճանաչել են իրենց 88 ավազակներով Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերություններ են հաստատել, ճանաչել են տարածքային ամբողջականությունը եւ հետո էլ մի կետ են ստորագրել, որով համաձայնվում են, որ ադրբեջանցի փախստականները վերադառնան Վարդենիս, Ամասիա, Մասիս, Կապան, դուք չեք պատկերացնում դրանից հետո ինչ է լինելու, ես խնդրում եմ ձեզ, ես ինձ թույլ եմ տալի իմ Աբգարի անունից, բոլոր են տղերքի անունից, որ անհետ կորած են, ովքեր զոհված են, ես իմ վրա այդպիսի պատասխանատվություն եմ վերցնում, հանուն այդ տղերքի, հանուն այդ տղերքի, մի մնացեք տանը, այստեղ իշխանության հարց չէ, այստեղ իշխանության, այստեղ պատվի
Namusi մեր երկրի ապագայի հարցն է։ Մեր երկրի ապագայի հարցն է։ Սիրելի հայրենակիցներ, նրանք ովքեր ինչ ինչ պատճառներով միչև հիմա հավատում եք, մի հավատացեք, Նիկոլաս Ստախոս է, Հիվանդ Ստախոս տղա է, վախկոտ, Հիվանդ Ստախոս, ինքը միշտ ասում էր, գիտեք, ես շատ վախկոտ եմ եղել, նենց եմ երազում, որ մի քիչ անվախ լինեի, Նիկոլ, դա այդպես ծնվում են, դու մեղավոր չես, բայց դու չես վախկոտ մարդը Հայաստանի նման երկիրը կարող ղեկավարել, չի կարող, Նիկոլ, հեռացիր, եւ մի բան էլ ասեմ ու ներեղություն, եթե երկար խոսեցի, Նիկոլ, լսիր ուշադիր, ուրեմն այստեղ որևէ մեկը չպետի հավաքվեր, այս միջոցառումները, բողոքի գործողությունները չպետք է լինեին, այան նամուս, դու նոյեմբերի 10-ին պետք է ներեղություն խտրեիր եւ հեռանայիր, իմ քայլական աննամուսներ, դուք ինչի մասին եք խոսում, ինչ դիվանագիտական հարաբերություններ Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, երբ որ մեր տղերքը դեռ հողին փարված են, դեռ նրանց մարմինները չեք գտել, ու դու չես էլ գտնելու, հեռացիր, որ Հայաստանը նորմալ հարաբերություններ ունենա գոնե Իրանի եւ Ռուսաստանի հետ, դու եկար ու նենց արեցիր, դու այնպես արեցիր, որ Իրանն էլ զարմացավ, թե Հայաստանը ինչու է այսպես, Ռուսաստանում զարմացան, քո Իոաննիսյան տաղանդավոր տականքով դու Պուտին էիր ձեր առնում, դու Պուտինին ասում էիր, քացով հետևից տալու եք, բանտը գցենք Քոչարյանի կողքը, այդ տականք, մի ամբողջ ազգ խաբեցիր, դու ամաչե, դու կարող ես հիմա գալ այստեղ, արի կանգնիր իմ դիմաց, նա իր աչքերիս մեջ, ու ասա, որ դու չգիտեիր ինչ ես անում, դու 2.5 տարի պատրաստեցիր ազգը այս խայտառակ պարտությանը, իմ ավակ որդին Արմենակը ծառայում էր Հադրութում, 19 թվի ամռանը գնացի այցելության, մտա զորամաս, մի ծառուղի կար, որտեղ փակցված էին Արցախի հերոսների լուսանկարները, գիտեք ինչից սարսափեցի, դա 19 թվի ամռանն էր, ով զոհված չէր այդ հերոսներից, կամ բանտում էին, կամ քրեական գործերով դատվում էին, միթե մենք այդքան միամտացանք, որ չհասկացանք ինչ են անում, մեր Արցախի հերոսներին դատում էին, փակում էին, որ Արցախը սկուտեղի վրա հանձնի, այն էլ էլ սկուտեղի վրա, որտեղ մեր երեխեքի մարմինն է ելնելու, Նիկոլ, դու կարծում ես, դու մարսելու ես սա, ոչ Կանադայում ես մարսելու, եթե ճողոպրես, ոչ Լիբանանում, եւ ոչ էլ նույնիսկ Անկարայում կամ Ստամբուլում, նույնիսկ Բաքվում չես մարսելու սա, դու մի շանս ունես, ներողություն խնդրես ու հեռանաս ու ասես, խնդրում եմ ինձ դատեք այն դատարանով, այն դատարանում, որոնց մասում էի վնգստացող դատավորներ, դու այնքան անթասի բան նամուս էիր, որ 30 տարվա դիվանագետների աշխատանքը ներկայացրիր կոշիկ լպստել ու լիզել, Նիկոլ, բոլորը չեն քո նման, բոլորը չեն քո նման, ես 2 տարի առաջ ասեցի մի հեռուստաընկերության արձազրություն, ասեցի, Նիկոլ, Հայաստանը դա հայկական ժամանակը չէ, դու էլ թերթի խմբագիրը չես, Պուտինը, ԱՄՆ-ի նախագահը, Անգելա Մերկելը, Իրանի նախագահը, դրանք օլիգարխներ չեն, որոնց դեմ հոդված գրես, հետո ինչ-ինչ պայմանավորվածությունների հասնես, աշխարհում այլ օրենքներ են, այլ խաղի կանոններ, բայց դու դրանք չես տիրապետում, եւ ես հիմա այսօր ինձ ամաչելով ստիպված եմ հիշեցնել, թե ինչ ասեց Ալիևը քո համար ԵՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների առաջ, ասեց, այդ տղեն ոչ դիվանագիտությունից էր հասկանում, ոչ միջազգային հարաբերություններից, ինքը անգամ կոլխոզ չուներ, ժողովուրդ ինքը անգամ կատու չի ունեցել, որովհետև ինքը այդ տեսակն է, հայեր ջան, ձեզ խնդրում եմ ուշքի եկեք,
Նիկոլը իր ֆեյքային ոհմակով մի հիմար գաղափար է տարածում, որ իբր ինքը փրկել է 25,000 տղայի։ Ոչ, խնդրում եմ ուշադիր լսեք։ Ուրեմն մի օրինակ բերեմ, մի քիչ հանդարտվեմ, երբ որ Հայաստանի հավաքականը 91 հաշվով պարտվեց իտալացիներից, ոչ ոք չզոհվեց, Հադրութը մնաց Հայաստանում, Շուշին մերն էր, բայց մարզիչը այնքան թասիբով էր, այնքան գիտակից, որ հասկացավ, որ ինքը պետք է ներողություն խնդրի և հեռանա։ Նիկոլ, ֆուտբոլի չափեր չկա մեր երկիր, այան նամուս։ Սատկի Նիկոլը։ Նիկոլ, խոսքս ավարտում եմ, քեզ ասելով, մարդ եղիր, գոնե մի անգամ, որ Աստծո դատաստանի առաջ, գոնե մի արդարանալու բան ունենաս, ասես ես գոնե համարձակություն ունեցա, հրաժարական տվեցի, որ Աստծո դատաստանի առաջ մենք բոլորս մեղավոր ենք, բայց դու հիշիր, դու ինչ չի տակ ես մտել, լավ մի օր ձգիր իշխանությունդ, երկու օր, հինգ օր, լավ հասան միջև մարտի 21-ը, լավ չարուժերը քեզ հասցրին միջև ինչ-որ իք սորի, բայց ես չես կարող, մեր երկիրը քո ամեն ներկայության օր ավելի է թուլանում, մեր թշնամիները ուրախանում են, որ դու մեկ ժամ ավելի ես կառավարում, հեռացիր, մենք Վազգեն Մանուկյանին պետք է շնորհակալություն հայտնենք, որ համաձայնվում է այս ծանր վիճակում մտնես բերի տակ, դուք հասկանում եք ինչ բերի տակ ես մարդ ուզում մտնել, ու հիմար պեկերով ասում եք, որ ուզում են իշխանություն, ով է ուզում, Վազգեն Մանուկյանի 1% Նիկոլ Վորարած լիներ ես երկրի համար, դու այսօր ապագայից չէիր, այնքան նամուս կունենայիր, որ կասեիր ում հետ եմ ապագայից խոսում, դու Մարիամիկին էլ քո աղջկան էլ չես սիրում, որ այդ օրը քցեցիր քո հետևից, վտանգելով կյանքը, չհասկանալով ինչ ես անում, դու ոչ Մարիամիկին ես սիրում, ոչ Աշոտիկին ես սիրում, ոչ այն երկու փոքրիկներին ես սիրում, Նիկոլ, ամոթ քեզ, այսքանը ես քեզ ասեմ, ամոթ քեզ, դու տնից դուրս չես կարող գալ նորմալ քայլել, բա դու էլ ոնց ես երկիր ղեկավարելու, դու կարող ես գած քաղաքը, քայլես քաղաքով, Երևանով, երեք նախագահ ենք ունեցել, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, մեկին սիրել են, մեկին չեն սիրել, բայց երեքն էլ այսօր կարող են առանց թիկնապատ դուրս գալ քաղաք, քայլել, մանգալ, կբարևեն, կմոտենան, մի հարց կտան, բայց դու չես կարող, ամբողջ կյանքում չես կարող, մի օր էլ ացնի, 10 օր էլ, 10 ժամ էլ, շնորհակալություն։